Բարևին սիրունախ չի, ուշով չի, Յանը չկա։ Շնորհակալ եմ նեոնատոլոգիական բաժանմունքի անձնակազմին, տանջվում են, խնամում են մեր բալիկներին, մայրիկների նման, հոգ են տանում։ Մի հոզվիստետ է։ Մեր Հակոբյան Ստելայի բալիկը ծնվել է 29-5-7 շաբաթական հղիությունը գեստացիայից, ծնվելու պահին կշռում էր 870 գրամ։ Մենք մեր համատեղ ջանքերով, մեր նեոնատալ թիմով, բաժանմունքի ղեկավարի գլխավորությամբ եւ բուժքույրական անձնակազմով 43 օր, 24 ժամ 7 օր պայքարել ենք Հակոբյան Ստելայի բալիկի կյանքի համար։ Ժամանակ անց ես կգտնեմ բալիկիս ու առողջ ու անհոգ տուն կվերադառնանք։ Փոքրիկ Յանան այսօր գնաց տուն։ Ընդհանուր 76 օր նա եւ նրա մայրիկ Ստելան անցկացրեցին մեր նորածնային վերակենդանացման բաժանմունքում, քանի որ բալիկը ծնվել էր վաղաժամ եւ կշռում էր 870 գրամ։ Յանայի 40 օրականը լրացավ ոչ թե տանը, այլ մեր բաժանմունքում։ 76 օր նեոնատոլոգների մեր թիմը հոգատար մորպես խնամել է փոքրիկին։ Իսկ ովքեր են նեոնատոլոգները։ Նրանք այն բժիշկներն են, որոնք առաջինն են տեսնում թույլ, երբեմն ընդամենը մի քանի 100 գրամ կշռող փոքրիկին եւ ասում են. «Մենք քեզ կփրկենք»։ Նրանք չեն աշխատում ժամով։ Նրանք ապրում են ամեն փոքրիկի հետ, շունչ առ շունչ, գրամ առ գրամ։ Չափ շնորհակալ եմ նեոնատոլոգիական բաժանմունքից, վարիչի գլխավորությամբ բոլոր բժիշկներից, անխտիր բուժքույրներից, իրենց գործը անգնահատելի է։ Գիշեր ու զօր տանջում, չարչարվում, ջանք ու եռան չեն խնայում, մամայություն են անում, այսպես ասած, մեր բալիկներին եւ կերակրում, եւ փոխում, եւ խնամում, եւ գուրգուրում, եւ փայփայում։ Նեոնատոլոգի ամեն օրը պայքարի մի նոր պատմություն է։ Անքուն գիշերներով, ծնողների հարցական հայացքներով, հույսով եւ ծով համբերությամբ լի։ Նեոնատոլոգները պարզապես բժիշկներ չեն։ Նրանք պահապան հրեշտակներ են, որոնք պահում են ափի մեջ տեղավորվող փոքրիկների կյանքեր։ Բժիշկների, բուժքույրերի շնորհիվ, այդ Գենրիխովնայի մեծ թիմի շնորհիվ բալիկս հիմա լավ վիճակում է։ Փոքր քաշով երեխան եղել է 600 գրամ, 24 շաբաթական հղիությունից ծնված, որը ապրել է եւ դուրս է գրվել տուն։ Միավորված ազգերի կազմակերպությունը նոյեմբերի 17-ը հռչակել է որպես անհաս ծնված երեխաների միջազգային օր։ Փորձագետների ուսումնասիրությամբ պարզվել է, որ աշխարհում ամեն 10-րդ երեխա ծնվում է անհաս։